Я уже Мгм. Хорошо, мы вчера рассмотрели э, третью главу с 21 стиха. Մենք երեք ուսումնասիրեցինք միջև извиняюсь, какая глава? Третья глава с 21 стиха. Մենք երեք ուսումնասիրեցինք 7-րդ գլուխը 21 համարից, երեք շատ գլուխներ էին կարել դրա համար բանալեցին։ Этот отрывок является ключевым в понимании оправдания. Երկրորդ հատվածի բաժանման մասով ասում։ Այս հատվածը շատ կարևոր է արդարացման վարդապետության գիտակցության համար։ И 4 глава представляет нам пример и аргумент относительно того, каким образом оправдание по вере происходило в Ветхом Завете. 4-րդ գլուխը մեզ ցույց է տալիս եւ փաստարկում է թե ինչ կերպով է հավատով արդարացումը տեղի ունեցել 5 կտակարանում։ И точно за таким же образцом праведность меняется сегодня и нам, верующим в Иисуса Христа. Նույն կերպով էլ, նույն օրինակով էլ մեզ այսօր Հիսուս Քրիստոսին հավատացողներին այդ արդարությունը վերագրվում է հավատով։ И 5 глава является заключительной в теме оправдания, но Павел в 5 главе переходит от описания способа оправдания к его результатам и основанию. 5-րդ գլուխը այս թեմայի եզրահանգումն է, բայց այնտեղ Պողոս Առաքյալը խոսում է արդեն նաև դրա ոչ միայն արդյունքից, այլ նաև հիմքից։ И с 1 по 11 стихи мы читаем о результатах оправдания. Առաջին 11 համարներում մենք տեսնում ենք, կարդում ենք արդարացման արդյունքների մասին։ А с 12 по 21 мы поговорим об основании. Իսկ 12-ից 21 համարների մեջ կխոսենք հիմքերի մասին։ Поэтому давайте поговорим о результатах оправдания. Համար եկեք խոսենք արդարացման հետևանքների կամ արդյունքների մասին։ В этом отрывке Павел говорит с 1 по 5 стих о 3 основаниях для радости. Այս հատվածում Պողոս Առաքյալը առաջին 5 համարերում խոսում է մեր ուրախության հիմքերի մասին, Говорит о роли страданий. չարչարանքի դերի մասին, и с 6 по 8 стихи он говорит о доказательстве Божьей любви. Եվ 6-ից 8-ում խոսում է Աստծո սիրո ապացույցի մասին։ Sorry, извиняюсь, не 3, 4 пункта. И четвертый момент это безопасное спасение с 9 по 11 стихи. 9-ից 11-ում էլ փրկության ապահովության մասին է խոսում։ Поэтому первые 2 стиха нам предоставляют вот эти 3 причины, почему мы можем быть исполнены радости. Առաջի երկու համարները մեզ 3 պատճառներ են տալիս, ինչու պետք է մենք լցված լինենք ուրախությամբ։ Первое из них это мир с Богом. Դրանցից առաջինը խաղաղությունն է Աստծո հետ։ Сейчас я Библию поставлю так, чтобы... Так, мир с Богом и Римлянам 5:1. Так. Итак, оправдавшись верою, мы имеем мир с Богом. Հետևաբար հավատով արդարացած լինելով խաղաղություն ունենք Աստծո հետ։ И мы должны понимать, что Павел говорит не просто о каком-то таком, приятном чувстве покоя. Եվ մենք պետք է հասկանանք, որ Պողոս այստեղ չի խոսում ինչ-որ հանգստության հաճելի զգացողության մասին։ Он говорит о объективном статусе верующего перед Богом. Նա այստեղ խոսում է Աստծո առաջ հավատացողի օբյեկտիվ կարգավիճակի մասին։ Вот эта война, противостояние
закончилось, мы примирились с Богом через Господа нашего Иисуса Христа. Այդ պատերազմը, այդ հակամարտությունը ավարտվել է Աստծո հետ եւ մենք նրա հետ հաշտված ենք Հիսուս Քրիստոսի միջոցով։ В некоторых переводах и вариантах прочтения в греческом языке есть другое написание «имеем мир с Богом», и это можно интерпретировать так, что давайте будем как бы сберегать мир Божий. Որոշ հունարեն ձեռագրերում տարընթերցանություն կա այս առաջին համարի հետ կապված ու եթե կարդանք բնագրով տպավորությունը այսպես է ստացվում որ եկեք պահպանենք խաղաղությունը Աստծո հետ։ Но я думаю, есть основания, и большинство прочтений свидетельствует о том, что речь не идет о том, что мы должны что-то делать, речь идет о нашем статусе и положении, которое мы получили благодаря оправданию. Ես կարծում եմ տեղին կլինի պնդել, որ հենց այս ընթերցանությունը, որ մենք ունենք, հանդիսանում է ճշմարիտը, որ այսինքն մեզանից կախված չի դա, այնպես չի, որ մենք ինչ որ բան պետք է անենք, այլ մի օբյեկտիվ իրականություն է, որ մենք արդեն ունենք Աստծո հետ։ И вторая причина, почему мы можем радоваться, это доступ к благодати. Երկրորդ պատճառը, ինչի մենք պետք է ուրախանանք, դա շնորհքի մուտքն է, հասանելիություն շնորհքին։ Снова это говорит о постоянном положении. Կրկին անգամ, դա խոսում է մշտական դիրքի մասին։ Глагол стоит в перфекте, который указывает на то, что мы однажды получили эту возможность, и эта возможность продолжает существовать. Բայը կատարել ժամանակով է դրված, и глагол, который стоит в перфекте, что это значит? Можно еще Ну, мы получили что-то, и мы продолжаем обладать этим. Եվ այդ դասավորությունը, այդ ժամանակաձևը, թե ինչպես է գրված այդ բանը, նշանակում է, որ դա մենք ունենք արդեն ներկա իրականություն է եւ դա շարունակվում է ճշմարիտ լինել հավատացյալի կյանքում։ И дальше мы видим надежду славы. Եվ մենք հետո արդեն տեսնում ենք փառքի հույսը։ Мы хвалимся, радуемся этой надеждой славы. И речь, когда мы говорим о надежде, это не... Мы надеемся, что это получится у нас как-то. Երբ որ մենք խոսում ենք այստեղ այդ հույսի մասին, դա մի բան չի, որ մենք ուղղակի այսպես ասած, որ ուղղակի բարի հույս ունենք, որ դա կլինի։ Поскольку надежда, она основана на неизменном на обещаниях Божьих, и характер Бога, он неизменный, мы имеем 100% уверенность. Ինչի համար եմ ասում, որովհետև այդ հույսը տեղակայված է Աստծո անփոփոխ բնավորության վրա։ Քանի որ մենք գիտենք, որ նա բնավորությունը անփոփոխ է, երբ որ նա խոսք է տալիս, մենք գիտենք, որ մեր հույսը հաստատ է, որը իր խարիսխ ունի Աստծո հավատարմության մեջ։ И дальше апостол Павел показывает, что данная вера и убежденность нашего положения, она дает способность проходить через страдания. Հետո Պողոս առաքյալը ցույց է տալիս, որ այդ մեր հույսը, այդ համոզմունքը, այդ համբերությունը մեզ տալիս է նեղությունների մեջ հարատևելու ուժ։ Поскольку осознание полученных привилегий, они помогают нам претерпеть те трудности, с которыми мы сталкиваемся в процессе нашей христианской жизни. Մեր կարգավիճակի գիտակցությունը մեզ թույլ է տալիս մեր քրիստոնեական կյանքի մեջ եղող խնդիրների ու փորձությունների մեջով անցնել եւ կանգուն մնալ։
И поэтому апостол Павел говорит, что мы хвалимся скорбями, зная вот эту цепную реакцию духовного роста. Դրա համար Պողոս Արաքյալը ասում է, որ մենք բարձրանում ենք հասկանալով այդ շղթայական կապը հոգևոր աճի մասին։ Ну, мы должны понимать, что мы не радуемся непосредственно самим страданием, как будто это Մենք պետք է такое հասկանանք, որ մենք հենց приятное ощущение. մենք պետք է հասկանանք, որ հենց նեղությունը չի, որի համար մենք ուրախանում ենք։ Но мы радуемся сознания того, к чему приводит это страдание. Այլ մենք ուրախանում ենք այն գիտակցումով, թե ինչին է բերելու այդ նեղությունը։ И осознание того, что Бог, несмотря на стесненные обстоятельства, продолжает трудиться в нашей жизни. Եվ այն гիտակցումով, որ չնայած նրան, որ մենք գտնվում ենք նեղությունների մեջ, Աստված դրա միջոցով շարունակում է գործել մեր կյանքում։ Иаков говорит в своем послании своим читателям: «С великой радостью принимайте, братья мои, когда впадаете в различные искушения». Հակոբոս Արաքյալը գրում է, որ եղբայրներ ձեր հետ պատահած տարատեսակ փորձությունների մեջ ուրախ եք կամ ուրախություն համարեք դրան։ Если посмотреть в греческом вот эту фразу «различные искушения», слово «различное» можно перевести как «многоцветные». Եթե նայենք հունարեն բնագիրը, այդ տարատեսակը կարելի է թարգմանել նաև այսպես բազմագույն բառով։ И это указывает, что Бог позволяет верующим по-разному сталкиваться с определенными различными многокрасочными такими трудностями. Եվ եթե այդպես է մենք կարող ենք հասկանալ, որ Աստված մեր հետ անցնում է տարբեր, տարատեսակ բազմագույն ինչ-որ փորձությունների միջով։ Поэтому Бог посылает нам в жизни точно то, что нам необходимо. Այսինքն նա մեզ այդ տարատեսակ փորձությունները որ ուղարկում է ամեն մեկին այն, ինչ որ պետք է տվյալ մարդուն։ Поэтому, говоря о результатах оправдания и уверенности в спасении, апостол Павел в 5 главе говорит некоторые истины, но также он будет обсуждать чуточку позже, говоря о них, как о их роли в процессе как освящения, так и прославления. Դրա համար այս շղթայական նկարագրությունը, որ ունենք Պողոս Արաքյալի Հռոմեացիների նամակի 5-րդ գլխում, որ նա գրում է, դրա վերջում գալիս է սրբացումը եւ հետո փառավորումը։ И теперь мы видим вот эту цепь. Терпение, оно производит стойкость. Մենք տեսնում ենք արդեն այս շղթան համբերությունը առաջացնում է Скорбь производит терпение, стойкость. ավելի ճիշտ երևի с 3-го, да, наверное, начнем. Да, это с 3 по 5 стихи, да. Ահա։ Այսինքն նեղությունը համբերություն է առաջ բերում։ Терпение, в свою очередь, производит опытность, испытанный характер. Եվ համբերությունը փորձառություն։ Поэтому мы на практике видим то, как Бог трудится в нашей жизни и вырабатывает в нас определенные качества. Դա համար մենք փորձառության մեջ կարող ենք տեսնել, որ ինչպես է Աստված գործում մեր կյանքում եւ կոնկրետ հատկանիշներ ձևավորում մեր մեջ։ И вот эта опытность, она с течением времени производит надежду. Դες փորձառությունը ժամանակի հետ բերում է հույս։ И уже сталкиваясь с очередными скорбями, мы знаем, что мы с Божьей помощью способны пройти через них. Եվ հերթական գալիք նեղությունների մեջ մենք գիտենք ու հույս ունենք, որ Աստծո հետ մենք կարող ենք անցնել դրանց միջով։ И поэтому мы можем быть снова уверены на 100%, что надежда нас никогда не приведет к стыду. Եվ դրա համար մենք գիտենք, որ
այդ հույսը երբեք մեզ չի ամաչեցնի։ Мы дойдем до поставленной цели, другими словами. Մենք կհասնենք դրված վերջնակետին, նպատակին։ Снова же Павел говорит здесь в контексте оправдания, в контексте спасения. Կրկին նշեմ, որ Պողոս Առաքյալը այստեղ խոսում է արդարացման համատեքստում ու փրկության համատեքստում։ Нам не следует вырывать эти стихи и просто купить лотерейный билет и надеяться, что наша надежда нас не подведет. Եվ քանի որ սրանք այդ համատեքստում են աշխատում, մենք չպետք է դրանք փոխենք այստեղից եւ ուղղակի ինչ որ լոտո գնենք, հույսով որ ջնջելուց մեր այդ հույսը մեզ ամոթով չի թողի վերջում։ Надежда не постыжает. Почему мы имеем такую определенность? Потому что любовь Божия излилась в сердца наши Духом Святым. Եվ ինչի համար ենք մենք ասում, որ հույսը չի ամաչեցնում, որովհետեւ Աստծո սերը մեր սրտերում սփռված է Սուրբ Հոգու միջոցով։ Поэтому я могу быть на 100% уверенным, потому что Дух Святой, Он является задатком или залогом нашего искупления. Եվ ես ինչպես կարող եմ այդպես վստահ ասել սա, որովհետեւ Սուրբ Հոգին մեր փրկության գրավականն է հանդիսանում։ В Ефесянам 1:13-14. Եփեսացիներին 1:13-14 не читать. Ну да, прочитайте. В нем и вы услышавшие слово истины. Այո, դա դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, հավատալուց հետո նույնպես խոստման Սուրբ Հոգով կնքվեցիք, որ մեր ժառանգության գրավականն է, մինչև ծախու առնված սեփականությամբ փրկագնումը ի գովություն նրա փառքի։ Поэтому Дух Святой является вот этим задатком или залогом, который Бог дал в качестве гарантии того, что Он начатое дело доведет до конца. Սուրբ Հոգին հանդիսանում է, ինչպես այս հատվածում է գրված գրավականը մեր փրկության, որը մեզ տալիս է վստահություն, որ Աստված իր սկսած գործը մինչև վերջ կհասցնի ավարտի։ И также 14 стих говорит о том, что Бог поставил печать. Եվ 14-րդ համարում էլ ասում է, որ Աստված իր կնիքը դրեց։ Поэтому это то, что нельзя уже, скажем так, нарушить. Եվ այսինքն ստացվում է, որ դա էլ չի լինի խափանել։ Филиппийцам 1:6. Ֆիլիպեցիներին 1:6-ը Начавший вас доброе дело будет совершать его до дня Иисуса Христа. ձեր մեջ սկսած բարի գործը մինչև վերջ ավարտին կհասցնի Հիսուս Քրիստոսի օրը։ Поэтому вот этот отрывок, он является основанием для нашей радости и уверенности в нашем спасении. Դրա համար այս հատվածը հանդիսանում է մեր ուրախության հիմքը, որ մենք փրկված ենք։ И с чем бы мы ни сталкивались в жизни, мы всегда будем иметь надежду, зная, что Бог контролирует нас и дал нам Духа Святого. Եվ ինչի մեջով էլ որ անցնենք մեր կյանքում, մենք գիտենք, որ Աստված կառավարում է մեզ եւ նա մեզ տվել է իր Սուրբ Հոգին։ И последние стихи, которые, не последние, третье, что мы видим, это доказательство Божьей любви. Եվ երրորդը, ինչ որ մենք տեսնում ենք, դա Աստծո ապացույցն է։ 6 по 8 стихи. Христос умер за нас, когда мы были в каком состоянии? 6-ից 8-րդ համարները Քրիստոսը մեռավ մեզ համար, երբ որ մենք ինչ կարգավիճակում էինք։ Мама моего друга, она приходила в церковь на служение, и когда ее спрашивали, когда вы наконец-то, покаетесь, веруете в Иисуса Христа? Իմ ընկերոջ մայրը եկեղեցի էր գալիս ու իրեն հարցրեցին դուք երբ վերջապես կապաշխարեք ու կհավատաք Հիսուս Քրիստոսին։ И она говорила, я еще не готова, мне еще надо
курить бросить, не надо сделать себя лучше, чтобы Бог меня принял. Եվ նա ասաց, որ ես դեռ պատրաստ չեմ, ես դեռ պետք է ծխելը թողնեմ, էլի ինչ որ բաներ, որ ինձ ավելի լավը դարձնեմ, հա, ինձ բարելավեմ եւ որպեսզի Աստված կարողանա ինձ ընդունել։ И здесь мы видим, Павел описывает наше состояние, в котором мы находились, когда Христос решил спасти нас. Եվ Պողոսը այստեղ նկարագրում է այն կարգավիճակը, որում մենք գտնվում ենք, երբ որ Քրիստոսը որոշեց մեզ փրկել։ Поэтому в 6 стихе мы видим два качества. Դա համար 6-րդ համարում մենք տեսնում ենք երկու որակ, Это немощный и нечестивый. դա տկարություն ու ամբարիշտ լինելն է։ В 8 стихе Павел говорит, что мы были грешниками. 8-րդ համարում Պողոս ասում որ մենք մեղավոր էինք, И в 10 стихе мы видим, мы были врагами. 10-րդ համարում էլ տեսնում ենք, որ մենք թշնամի էինք։ Поэтому Павел ставит в качестве аргумента: редко кто умрет за праведника. Դրա համար Պողոս առաքյալը որպես փաստարկ բերում է ով կմեռնի արդարի համար։ Ну, я думаю, вряд ли кто-то из нас поспешит, отдать свою жизнь там за соседа, который раз в месяц вам говорит привет. Ես կարծում եմ, որ դժվար մեզանից ինչ որ մեկը իր կյանքը տա այն հարևանի համար, ով հազիվ ամիսը մեկ անգամ ասում է բարև։ И Павел делает допущение, может быть, за благодетеля какого-то, кто и решится умереть. Եվ Պողոսը այսպես բացառություն է անում, ասում է թերևս լինի մեկը, որ բարի մարդու համար համարձակվի մեռնել։ Но Бог доказывает свою любовь тем, что Христос умер за нас, вот когда мы были в таком состоянии. Բայց Աստված իր սերը մեզ հայտնեց դրանով, որ երբ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեռավ մեզ համար։ Он определенно нас любит. Նա հաստատ մեզ սիրում է։ И с 9 по 11 стихи мы видим, Павел приводит окончательный аргумент, который удостоверяет всякого верующего в безопасности спасения. Եվ 9-11-ում տեսնում ենք Պողոսը բերում է փաստարկ ամեն հավատացողի վերջնական փրկության վստահության համար։ И аргумент, который использует Павел, он аргументирует от меньшего к большему. Եվ սա կոչվում է փոքրից մեծի փաստարկ։ И фактически он в данном случае рассматривает наше положение, когда мы были грешниками до нашего оправдания. Տվյալ պահին նա դիտարկում է մեր կարգավիճակը արդարացումից առաջ, որ մենք մեղավոր էինք։ И он сравнивает вот этот опыт с тем опытом, который христианин имеет после своего обращения, и где гарантия того, что Бог начатое дело доведет до конца. Եվ նա ցույց է տալիս այդ հակադրությունը նախորդ կարգավիճակի եւ արդեն Քրիստոսին հավատալով արդարացած վիճակում կարգավիճակի միջև եւ ասում է, որ ինչու՞մ է այդ ինչով վստահ լինենք, որ Աստված այդ գործը միջև վերջ կհասցնի ավարտին։ Երաշխիքը ինչու՞մ է կայանում։ Поэтому аргумент ставится следующим образом. Если мы оправданы его кровью, смертью, Եվ փաստարկը այսպես է լինում, որ եթե մենք հիմա արդարացած ենք նրա արյունով, նրա մահով, учитывая то, скажем так, из какого болота нас Бог вытащил, եթե հաշվի առնենք ինչ ճաշից է Աստված մեզ դուրս բերել, то тем более спасемся от гнева его жизнью. Եվ ասում է որքան ավելի հիմա երբ հաշտված ենք փրկվելու ենք նրա կյանքով։
Если, будучи врагами, мы примирились смертью Сына Его, то тем более, примирившись, спасемся жизнью Его. Եթե մենք թշնամի էինք կարողացանք հաշտվել իր որդու միջոցով, որքան ավելի հիմա, որ արդեն հաշտված ենք, կփրկվենք նրա կյանքով։ Поэтому снова мы видим вот этот принцип, ну, как я уже цитировал, Филиппийцам 1:6, что если Бог начал, то Он доведет дело до конца. Եվ մենք էլի տեսնում ենք այս գաղափարը իջ առաջ մեջ բերեցի Ֆիլիպեցիներին 1:6-ից, որ երբ որ Աստված սկսել է այդ բարի գործը, նա մինչև վերջ կտանի այն։ Эм, эм, я ищу какую-то аналогию, но единственное, что пришло мне в голову, это ситуация с моим братом. Ինչ որ էլի պատկերազարդում եմ նմանություն եմ ուզում գտնել ու Это вообще не, հիշեցի մի իրավիճակ իմ եղբոր հետ կապված։ это вообще не в контексте спасения, но, скажем так, случай в его жизни, когда начатое дело не было доведено до конца. Փրկության համատեքստի մեջ չի, բայց մի դեպք է, որտեղ սկսված գործը ավարտին չհասցվեց։ Мой брат был неверующий, Իմ եղբայրը անհավատ էր, и я не знаю, уверовал ли он, нет, он уже умер. ես չգիտեմ վերջին ինքը հավատաց թե չէ, ինքը արդեն մահացել է։ Но в определенный момент его жизни его посадили в тюрьму. Եվ ինչ որ этапում իր կյանքի են բանտ նստեցրեցին։ И дали ему 2,5 года. Եվ 2.5 տարի տվեցին։ Он отсидел 2 года Նա 2 տարի նստեց, и потом убежал с тюрьмы. հետո փախավ բանտից։ И думаешь, ну, зачем? Եվ մտածում ես ինչի համար։ И он, я не знаю, лет 10, наверное, бегал, потом его в конце концов споймали. Եվ նա 10 տարի փախնում էր եւ վերջո նրան բռնեցին։ Ну, Христос, Он не будет поступать, сделав основной труд спасения, и потом не довести дело до конца. Как Քրիստոսը такое вообще այնպես может չի быть? կարի, որ փրկության հիմնական ջանքը անի, հա, գործողությունը անի ու հետո չտանի դա մինչև վերջ։ Поэтому итог, который мы видим, это стих 11. Դրա համար այն եզրահանգումը, որ տեսնում ենք, դա 11-րդ համարն է։ Мы хвалимся Богом через Господа нашего Иисуса Христа, посредством которого мы получили ныне примирение. Ուրախանում ենք Աստծո մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որով մենք հիմա հաշտություն ընդունեցինք։ Поэтому мы, христиане, единственные люди, которые можем спать спокойно. Դրա համար մենք քրիստոնյաներս այն միակ մարդիկ ենք, ովքեր կարող են քնել հանգիստ։ Мы можем положить голову на подушку и завтра не проснуться. Մենք կարող ենք մեր գլուխը դնել բարձի վրա եւ վաղը չարթնանալ։ И сейчас в Украине как никогда такое актуально. Եվ հիմա Ուկրաինայում այդպիսի бана ինչպես երբևէ արտիական է։ У нас, ну, когда идут обстрелы, частенько над нашим домом такое впечатление, что рядом мопед едет по улице, дроны летают. Потому что они очень низко. Եվ շատ հաճախ այդ փամփուշտները կամ այդ հրթիռները մեր շենքի враёв այսպես անցնում են ու շատ մոտիկից են анցնում, որ ձայնը լսելի է։ Ну, мы можем, не волноваться за многие вещи, потому что Бог даровал нам это спасение, и мы уже имеем примирение с Богом. Բայց մենք կարող ենք շատ բաների մասին չմտահոգվել, որովհետեւ մենք ունենք այդ փրկությունը արդեն, Աստված մեզ տվել է հաշտություն իր հետ։ Но, как мы уже говорили, скорби бывают разные, не обязательно в таком формате. Ինչպես մենք ասացինք, նեղությունները տարբեր են լինում, պարտադիր չի հենց այսպես լինեն։ Так, это отрывок с 1 по 11. Սա առաջինից 11 համարների այդ հատվածն էր։ А теперь нам нужно немножко
будет, скажем так, попотеть. Հիմա մենք մի քիչ պետք է քրտնենք։ Поскольку отрывок с 12 по 21 среди богословов вызывает ряд дискуссий и вопросов. Որովհետև 12-ից 21 հատվածը մի շարք աստվածաբանների մոտ զրույցների առիթ է, խոսակցությունների առիթ է դառնում։ Поэтому я рад, что сейчас утро, а не последний урок. Դրա համար ես ուրախ եմ, որ հիմա առավոտ է, այլ ոչ դասը։ Потому что после обеда обычно тогда кто я и где я. Որովհետև սովորաբար ճաշից հետո ով եմ ես, որտեղ եմ ես, այս կարգավիճակն է լինում։ 5 глава с 12 по 21 считается одним из самых сложных богословских насыщенных текстов Нового Завета. 12-ից 21-ը 5-րդ գլխի հանդիսանում է ամենահագեցած աստվածաբանական թեմաներով ու ամենաբարդ հատվածներից մեկը նոր կտակարանին։ И апостол Павел, он проводит здесь грандиозную параллель между Адамом и Христом, объясняя, как грех и смерть вошли в мир через одного человека. Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը ինչպիսի զուգահեռ է անցկացնում Ադամի ու Քրիստոսի միջև, ասելով, որ մեղքը մեկ մարդու միջոցով մտավ աշխարհ, И как благодать и жизнь перешли через другого. եւ թե ինչպես շնորհքը եկավ ուրիշի միջոցով։ И в консервативном протестантизме существует несколько основных подходов к толкованию этого текста. Եվ պահպանողական բողոքականության մեջ կա մի քանի մոտեցում այս հատվածի մեկնության վերաբերյալ։ Особенно в вопросах первородного греха Հատկապես հատկապես ադամական մեղքի հետ կապված։ и вменение и значение фразы «потому что все согрешили». Եվ ատամական մեղքի հետ կապված այդ տարբեր մեկնությունները այն առումով թե ինչ է նկատի ունեցվում վերագրություն ասելով ու նրանով երբ որ առաքյալը ասում է որ բոլորը меганчեցին։ И отчасти толкование обусловлено фразой в греческом языке и грамматикой этого текста. Եվ մասամբ այդ մեկնությունների տարբերությունները կախված են հունարենի բնագրում հայտնվող քերականական ոճից։ Есть, скажем, устоявшаяся фраза, которая используется в этом тексте, она не так часто присутствует в самом Новом Завете. Կան որոշակի արտահայտություններ, որ այս հատվածում օգտագործվում են, որ նոր катականում այդքան հաճախ չի գործածվում։ Но ее можно найти в классическом греческом языке, в ряде трудов. Բայց կարելի է դասական հունական գրականության մեջ տարբեր աշխատություններում հանդիպել դրանք։ И вопрос заключается, как ее понимать. Եվ ակցիոնանում է թե ինչպես հասկանանք դա։ Поскольку еще следует учитывать тот факт, что греческий язык, он развивался и менялся на протяжении веков. Նաև պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ հունարեն լեզուն զարգացել եւ փոփոխությունների է ենթարկվել դարերի ընթացքում։ Как до написания Нового Завета, так и после написания Нового Завета. Ինչպես նոր կտականի գրվելուց առաջ, այդպես էլ հետո։ И поэтому нужно быть осторожными, чтобы возможное использование значения одной и той же фразы в греческом языке мы не привнесли в Новый Завет, потому что с течением времени значение этого слова оно изменилось. Եվ մենք պետք է ուշադիր լինենք, որ մինչև նոր կտակարանի գրվելու ժամանակահատվածը այդ բառի կրած իմաստը չբերենք
մեր հատվածի մեջ, որովհետև մենք գիտենք, որ այն փոփոխության է ենթարկվել։ Поэтому, если посмотреть на греческие лексиконы, один из них Little Scott Jones, лексикон греческо-английский. Եթե մենք նայենք լեքսիկոններից մեկը, Ջոնսի այդ լեքսիկոնը հունարեն, անգլերեն։ И вот эта фраза, которую можно прочитать как «эвхо», в этом лексиконе этот лексикон предоставляет три возможных варианта значения этой фразы, как мы можем ее понять. Եվ այստեղ այդ լեքսիկոնի մեջ F-խոմ բառը, որ մեր տեքստում հանդիպում է, այդ լեքսիկոնի մեջ 3 տարբեր նշանակությամբ է։ Ըստ այդ լեքսիկոնի այդ բառը 3 տարբեր նշանակությամբ կարող ենք հասկանալ։ Это какое слово? Ну, в греческом языке это два слова «эф», «хо». Нет, на русском это какое слово сейчас? В 12 стихе, да? Ну, я немножко позже поговорю о переводе. Ага. Ես մի քիչ ուշ արդեն կխոսեմ թարգմանության մասին։ Но саму фразу, получается, можно истолковать в греческом тремя вариантами. И один из них, эта фраза может указывать на условия. Այս բառը, այս արտահայտությունը 3 կերպով կարող է, ինչպես նշեցինք, մեկնաբանվել։ Առաջին իմաստը կարող է ունենալ հետևյալը, որ ինքը պայման նշանակի։ Если это так, то можно ее перевести как «на условии что». Եթե այդպես է, կարելի է հատվածը թարգմանել այս պայմանով, որ, այսպիսի մի նախադասություն։ Не очень сложно переводить, потому что я не знаю, в каком стихе вы говорите. 12, 5:12. Но эта фраза переведена, вероятнее, в вашем переводе «потому что». Это начало стиха? Это не начало стиха, это араратский перевод у вас, да? У меня конкретно нет, но могу открыть арабский. Или западноармянский перевод, или древнеармянский. У вас три, да? Вы вторая часть имеете в виду стиха, вторая часть? Ну там, сейчас я покажу, секундочку. Покажу. Ну так, где тут показать? Вот, share. Так. Наверное, вот так. Видно, да? Где? Ага. Армянский. Я понял. Угу. Вот. Поэтому, ну да, вероятно, потому что все, да, согрешили. Ստվորում, հա, ըստ որում է մեր մոտ։ Ըստ որում։ Այսինքն 12-ի վերջինն է, էլի, ըստ որումը։ Ըստ որում, հա։ Հա, իսկ այս մյուս թարգմանության մեջ օրինակի համար, հա, գրածա որովհետև, հա։ Որովհետև, հա։ Որովհետև։ Всё, мы поняли, о каком идет речь. Да, поэтому... То есть по первому значению это как выражается? Ну, на условии что? Այսինքն ոնց կստացվի այս ձևով, եթե համարը կարդանք։ Այնպես է մատարածած բոլորի վրա, այն պայմանով, որ բոլորը մեղանչեցին, այլևի այսպես։ Հենց հա դուրս։ Այս պայմանով Ну, второй возможный вариант понимания этой фразы «эвхо», вот она здесь. Ага. Это потому, что выражает причину. Երկրորդը դա պատճառ է արտահայտում, այսինքն որովհետեւով կարելի է կարդալ, օրինակ այսպես, որովհետեւ բոլորը մեղանչեցին։ Или так как на основании, на том основании что. Այսինքն այն հիմքով որ, որովհետևն է այսինքն։
И еще один вариант это с целью, для того, чтобы. Եվ վերջի տարբերակը նպատակն է, այսինքն для того, что Դրա համար նրա համար որ բոլորը մեղանչեցին։ То есть второй и третий не совсем разные, да? Да, они не совсем, ну, второй выражает причину, а второй указывает для чего. Это случилось потому что, или это случилось для того, чтобы. Нет, по-любому согрешили, это стоит не в настоящем, это уже было. То есть, получается, второй и третий, они очень схожи. Ну, сейчас я сейчас еще не говорю по Римлянам 5:12. Я просто говорю, что греческий язык дает вот эти три варианта вот в этом словаре. Լավ, հիմա չենք խոսում կոնկրետ 12-րդ համարի մասին, խոսում ենք թե հենց այս բառարանում, այս արտահայտությունը FO ինչպես է, հա, ինչ նշանակություններ կարող է արտահայտել։ И словарные определения вот этого словаря, они выходят за рамки просто языка Нового Завета. Եվ այս թարգմանությունները, որ կան այս բառարանում դրված, դրանք անցնում են նոր կտակարանի բառապաշարի սահմանները։ Но чаще всего богословы, исследователи Писания, когда работают с греческим языком, они обращаются к словарю, вот этот Greek English лексикон в New Testament, аббревиатура BDAG, BDAG. Часто используют проповедники или Ну, исследователи Писания, проповедники, это Сурб Гирка, как называется еще раз, пожалуйста, это BDAG, Greek English Lexicon of New Testament. Շատ հաճախ ուսումնասիրողները օգտվում են այս մյուս լեքսիկոնից, քարոզիչներ, տարբեր ուսումնասիրողներ, հունարեն, անգլերեն լեքսիկոն։ Поэтому часто, если вы возьмете какие-то простые, скажем так, маленькие словари греческого языка Нового Завета, они будут часто ссылаться на этот основной лексикон. Դրա համար եթե դուք փոքր հունարեն բառարանվեցնեք նոր կտակարանի հետ կապված, շատ հաճախ այդ գրքերը հենց հենվում են այս մեծ լեքսիկոնի վրա իրենց ինֆորմացիայի համար։ И он дает два возможных значения, это уже в контексте языка Нового Завета. Եվ արդեն այստեղ նա տալիս է երկու հնարավոր մոտեցում, որ կարող ենք թարգմանել այս բառը։ Արդեն ինքը վերցնում է նոր կտակարանի բառապաշարը։ И одно из них это причинное значение. Առաջինը դա պատճառայինն է, То есть переводится как по причине того, что или потому что. այսինքն որովհետև, հա, որովհետևով ըստ այս տարբերակի պետք է թարգմանել։ И этот словарь утверждает, что это наиболее вероятное значение в Римлянам 5:12. Եվ այս բառարանում ասում է, որ ամենայն հավանականությամբ սա է ամենամոտիկը, հա, որ կարող է սա նշանակել, հենց որովհետևով թարգմանելն է 5:12-ը։ Но он также дает и второе относительное значение и говорит о том, что некоторые допускают значение на основании которого. Եվ երկրորդը տալիս է, որ ու նշում է, որ որոշները այս կերպով են թարգմանում, որ դրա հիմքով այսպես են թարգմանում։ Поэтому, как видите, уже на уровне греческого языка сам текст вызывает определенные трудности, необходимость толкования и выбора значения этого текста. Եվ տեսնում ենք արդեն հունարենի ուսումնասիրության ժամանակ միայն տեսնում ենք, որ
Ստացվում է, որ արդեն առաջանում է հնարավորություն ընտրելու, թե ինչ է նշանակում այս հատվածը։ Поэтому, если анализировать светскую литературу, она показывает важную эволюцию Եվ понимания данной фразы. եթե մենք աշխարհիկ գրականությունը դիտարկենք, այն կարևոր մեզ տեղեկատվություն է տալիս այս արտահայտության ընկալման հետ կապված։ В классическом греческом эта фраза почти всегда означает при условии. Что? Դասական հունարենում, то есть это потому что, да? Нет, это не потому что. То есть второй вариант. With condition of something. I don't know. Եվ դասական հունարենում ինչ որ պայմանով որ այս կերպով է արտահայտությունը հանդես գալիս։ Но в Коине, это уже эпоха Нового Завета, спектр значений расширяется, и значение потому, что становится допустимым и даже распространенным в определенных конструкциях. Կոինե հունարենի ժամանակ, այսինքն նոր կտակարանի գրվելու ժամանակահատվածում արդեն բառի նշանակությունը մի տեսակ լայնանում է, ավելի ծավալվում է եւ որովհետեւ դառնում է հավանական կամ թույլատրելի նշանակություն։ Поэтому, подводя, скажем, вот этот итог, теперь мы поговорим о трех вот этих возможных вариантах, которые присутствуют, вероятнее всего, в переводах английских, украинских, русских, армянских. Դրա համար այս ասելով արդեն անդրադառնանք այդ երեք հավանական տարբերակներին, որոնք որ հանդիպում են շատ հաճախ տարբեր անգլերեն, հայերեն, ռուսերեն թարգմանությունների մեջ։ И один из вариантов, как мы можем понимать, если Павел использовал классическую идиому, это могло бы значить, что смерть перешла при условии, что все согрешили. Եվ եթե մտածենք, որ Պողոսը դասական հունարենի գաղափարով է գրում այս արտահայտությունը, կստացվի, որ մահը եկավ այն պայմանով, որ բոլորը մեղանչեցին։ Второй вариант понимания этого текста, если Павел использовал значение Коина, на котором написан греческий Новый Завет. Երկրորդ բանը, եթե հասկանանք, որ Պողոս Արաքյալը, եթե մտածենք, որ Պողոս Արաքյալը գրել է Կոինե հունարենով, որով որ գրվել է ընդհանուր նոր կտակարանը, то данная фраза означает потому, что все согрешили. Այսպես կարող ենք թարգմանել, որ կստացվի, որովհետև բոլորը մեղանչեցին։ И немножко масла в огонь подливает латинский перевод Библии Вульгата. Եվ մի քիչ էլ կրակի վրա յուղ է լցնում Աստվածաշնչի լատիներեն թարգմանությունը Վուլգատան, поскольку вот это слово «хо» можно истолковать как относительное местоимение, в котором. Այնտեղ այսպիսի իմաստ է այս արտահայտությունը ստանում, որ որում И так именно переводчики Вульгаты так именно истолковали данные стихи перевели. Եվ այսպես էլ Վուլգատայի թարգմանիչները թարգմանել են այս հասկացել են այս արտահայտությունը ու թարգմանել են։ И поэтому такой перевод грамматически он возможен, но тогда возникает вопрос, о ком идет речь, если переводить в котором. Այս կերպով քերականական խնդիր չկա, բայց այդ դեպքում էլ ստացվում է հարցը առաջանում, թե ում կամ ինչի մասին է խոսքը, երբ որ ասում է այս ֆորում ում մասին է կամ ինչի մասին է խոսքը։ Ну, на сегодня большинство современных лингвистов считает, что вот эту фразу «эвхо» нужно рассматривать как целую, а не как два отдельных слова. Այսօր մեծամասնությունը լեզվաբանների
մտածում են, որ այս արտահայտությունը պետք է միասին գրել, այսինքն որպես մի բառ ընկալել, ոչ թե արտահայտություն։ Ну, если провести параллель, скажем так, чтобы было понятно суть дискуссии, в греческом языке слово день недели, воскресенье, Եթե մենք այսպեսի նմանություն անենք, որ խոսակցություն ավելի པարզ լինի, հունարենում շաբաթվա կիրակի օրը, կիրակի բառը оно звучит как по-моему, Энтон Сабатон. հնչում է այսպես Anton Sabaton, Ну, вот не знаю греческого языка, наверное, единственное, что поняли, Сабатон похоже на суббота. եթե հունարեն չեք հասկանում, երևի միակ բանը, որ հասկացաք, այդ Sabaton բառը, որ շաբաթ բառին է նման։ И человек, который не знает достаточно греческого, может подумать, это получается, можно перевести как первую субботу. Եվ կարող է հունարենից հասկացող մարդու մոտ տպավորություններ, որ դա կարելի է թարգմանել որպես առաջի շաբաթ։ Но если взять лексикон греческого языка, то это устоявшаяся фраза, которую следует рассматривать целиком, и это то, как они называли первый день недели. Это первый первый от субботы, это будет воскресенье. Եվ եթե դուք վերցնեք այդ արտահայտությունը ու ուսումնասիրեք լեքսիկոնի մեջ, թե ինչպես են նրանք դա գործածել, բարձ կդառնա, որ նրանք այս արտահայտությունը գործածել են որպես ամբողջական, այսինքն միտք են դրել դրա մեջ, որ շաբաթից հետո սկսվող առաջին օրը։ Поэтому иногда люди спешат с толкованием, и один мой знакомый на Фейсбуке написал пост насчет этой фразы и, по сути, сказал, чуть ли нас не всю жизнь обманывали, оказывается, верующие не в воскресенье поклонялись, а в субботу. Եվ դրա համար պետք չի շտապել մեկնաբանություն անելու մեջ իմ ծանոթներից մեկը Facebook-ում մի հայտարարություն էր դրել, որ այս արտահայտությունն էր հրապարակել ու գրել էր, որ մեզ խաբել են փաստորեն այսքան ժամանակ, որովհետև հավատացյալները կիրակի օրը չեն հավաքվել պաշտամունքի, այլ շաբաթ օրն են երկրպագել։ Поэтому, говоря об этих трех вариантах, фактически эти три варианта не могут и присутствуют в различных переводах Библии. Եվ խոսելով այս երեք տարբերակների մասին, կարող ենք ասել, որ այս երեքն էլ հանդիպում են Աստվածաշնչյան տարբեր թարգմանությունների մեջ։ Тут пример. Среди русских переводов, самые распространенные или часто используемые синодальные тексты. Օրինակ վերցնենք, որ ամենատարածվածներից մեկը կամ ամենաշատ օգտագործվածներից մեկը սինոդալ թարգմանությունն է։ И в зависимости от издания, оно иногда присутствует вот эта фраза не только потому, что, но они также добавили, получается, дважды перевели это слово как понимание причины, и плюс еще перевели хо как относительное местоимение, потому что в нем все согрешили. Եվ նրանք ոնց որ երկու նշանակությունն էլ թարգմանել են այդ մի բառի տեղը եւ ստացվում է որ որովհետեւ նրանում, հա, կամ որովհետեւ ըստ որում մի խոսքով երկու նշանակությունն են գրել այդտեղ միանգամից մի բառի տեղը։ Но другие переводы, которые тут представлены, просто переводят, потому что все согрешили. Իսկ մնացած թարգմանությունները գրում են ուղղակի որովհետեւ բոլորը մեղանչեցին։ И такая же картина, мы можем примерно наблюдать в украинских переводах. Եվ նույն պատկերը մենք կարող ենք տեսնել ուկրաինական թարգմանությունների մեջ։ Поэтому у Агиенко перевод также добавили в нем или в котором все согрешили. Եվ ուկրաիներեն այդ թարգմանության մեջ էլի ավելացրել են, որ նրանում բոլորը մեղանչեցին։
другие потому что в Նաև различных հանդիպում ենք модификациях. որովհետևի տարբերակներ։ И в английском языке тоже то же самое мы можем видеть. Некоторые говорят в котором, некоторые говорят просто потому что, или для того, Եվ чтобы. անգլերենում էլի նույն պատկերն ենք տեսնում, որոշ թարգմանություններ ասում են որովհետև, որոշներ ասում են ըստ որում, որոշներ ասում են որ, հա, Вот. И армянские переводы, я так понимаю, в основном это просто потому, что все согрешили. Եվ ես ինչպես հասկանում եմ հայերենում հիմնական թարգմանությունները այն են, որովհետև у меня стоит в котором. В котором, да. Вот, тогда, да, есть теперь поле для дискуссий. Поэтому как быть и как разные богословы понимают, истолковывают этот стих, существует раз, два, три, четыре разных взгляда. Դրա համար ելնելով այս հանգամանքներից կա 4 տեսակետներ, որոնց համաձայն թարգմանվում է այս կամ մեկնվում է այս հատվածը։ Поэтому мы их рассмотрим в следующем порядке. Название, суть, аргументы за, аргументы против. Եվ մենք դրանք ուսումնասիրենք այս հերթականությամբ անունը, էությունը, փաստարկներ կողմ, փաստարկներ դեմ։ И первый и доминирующий взгляд в реформаторском богословии – это федеральное представительство. Եվ առաջին այդ ընկալումը դա բողոքականության մեջ տարածվածը ներկայացուցչական ընկալումը։ И в английском federal headship. Federal headship։ Այսինքն ներկայացուցչական գլուխ որպես ընկալում։ Սա է դասական բողոքական ընկալումը։ Суть этого взгляда. Ինչու՞մն է կայանում էությունը այս տեսակետի։ Адам действовал как законный представитель или федеральный глава всего человечества. Ադամը գործում էր որպես ներկայացուցչական գլուխ բոլոր մարդկության համար։ И поэтому, когда он согрешил, его грех был юридически засчитан всем его потомкам. Դրա համար երբ որ նա մեղանչեց, իր մեղքը իրավաբանորեն փոխանցվեց կամ վերագրվեց բոլոր իր հետնորդներին կամ սերունդներին։ И в таком взгляде фраза «все согрешили» означает, что все согрешили в Адаме как в своем представителе. Եվ այս տարբերակով ստացվում է, որ երբ որ ասում է բոլորը մեղանչեցին, ի նկատի է ունեցվում, որ բոլորը մեղանչեցին Ադամի մեջ, որտեղ Ադամը մեղանչեց։ Аргументы в пользу такого взгляда. Այս տեսակետին կողմ փաստարկներ։ Если мы посмотрим на контекст, 18-19 стих. Եթե նայենք մենք համատեքստը 18-19-րդ համարները։ Павел ясно говорит, что преступлением одного всем человекам осуждение. Պողոս Արաքյալը ասում է հետևյալը. Մեկի հանցանքով բոլոր մարդկանց վրա դատապարտություն եկավ։ И непослушанием одного человека сделались многие грешными. 19. 19. Եվ 19-ը ինչպես մեկ մարդու անհնազանդությամբ շատերը մեղավոր դարձան։ И эти стихи, они подтверждают, что действие одного определяет статус многих. Եվ այս համարները փաստում են, որ մեկի գործողությունը ազդում է մնացածի վրա, մնացածի կարգավիճակի վրա։ Второй аргумент взятый из грамматики. Երկրորդ փաստարկը վերցրած է քերականությունից։ Глагол «согрешили» стоит во времени аористе. Մեղանչեցինը աորիստ ժամանակաձևով է գրված։ У вас в языке есть аорист?
Есть? Нет? По-моему, нет. Давид Э, лучше знает. Ну, наверное, у вас есть настоящее, Чпар, да? прошедшее и будущее. Да. Но ариста нету. Ну, в украинском и русском нету. Но в Там тоже, греческом... извиняюсь, там тоже тот аурист, который на 8 главе написано, предопределил нас, предузнал, оправдал, прославил. э, Там тоже, да, по-моему, такой аурист был. Вероятнее всего, да. Но мне надо посмотреть. Хорошо, я говорю, потому что там, где написано в ауристе, в армянском языке нету такого. Ну, У это... нас только в прошлом написано. Да, Да. ну да. Поэтому, ну, понятно, что при переводе на другой язык переводчик должен адаптировать значение, ну, грамматики своего языка. Հասկանալի է, որ պետք է թարգմանիչը թարգմանության գործընթացի ժամանակ իր լեզվի քերականության կանոններով գնա։ И поэтому он будет вынужден, ну, переводить в контексте тех времен, которые просто присутствуют в его языке. Եվ նա ստիպված է թարգմանել այն համատեքստում, որում նա ապրում է որում այդ լեզվաբանական համատեքստը աշխատում է որ ժամանակներում որ նա է թարգմանում։ Но грамматически вот это время аорис в греческом языке имеет свои нюансы как в написании, так и в значении. Բայց հունարենում այս աուրիս ժամանակաձևը ունի իր նշանակությունը ինչպես քերականության մեջ, այնպես էլ իր նշանակությամբ։ И иногда его описывают как, скажем так, определенную, скажем, фотографию, которая запечатлела какое-то действие, и переводят часто в прошлом времени. Можно еще раз эту аналогию Ну, фотографии? часто, ну, приводят, чтобы как-то понять, как функционирует это время в греческом языке, говорят, это как бы фотография, на которую, ну, как определенный кадр, который сделан. Вы можете там видеть какое-то движение, Понял. но это момент, который запечатлен. Եվ ինչ կերպով է այս աուրիս ժամանակաձևը հանդես գալիս հունարենում, այսպիսի մի նմանություն են բերում, որ պատկերացրեք նկարը, որ հստակ, այսպես ասած, մեկին մեկ պատկերում է անցյալում կոնկրետ այդ պահի գործողությունը, հենց անցյալում այդ ժամանակ կատարված գործողությունը։ И поэтому, ну, переводят его в прошедшем времени, но, скажем так, аргумент ставится следующим образом, что данная форма указывает на однократное действие в прошлом, Դրա а համար не էլ на... այսպես են թարգմանում, որ շատերը անցյալով են թարգմանում, ոնց որ օրինակ մեր մոտ է անցյալով թարգմանված, ասելով, որ այն խոսում է անցյալում տեղի ունեցած միանգամյա գործողության մասին, а не на процесс личных грехов каждого человека. այլ ոչ թե խոսում են մեղքի ընթացքի մասին ամեն անհատի։ Также еще одним аргументом является параллель со Христом. Եվ նաև մի փաստարկել հանդիսանում է Քրիստոսի հետ զուգահեռները։ Спасибо большое, вы укрепили мой аргумент. Хорошо. Я только Вот. взял до этого момента 18-19 стихи, а вы делали меня лучше. Ура. Теперь главное, для полной радости вам нужно узнать, какого я мнения придерживаюсь. Да. И после записи мы поговорим. Да, я могу и на записи сказать, это не проблема. Так, параллель с Христом. Значит, если мы осуждены... Քրիստոսի հետ զուգահեռական անցկացնելն է։ Если мы осуждены только за свои личные грехи, то параллель, которую апостол Павел рисует во второй части 5 главы,
разрушается. Եթե մենք մեր անձնական մեղքերին վերագրենք այս մեղանչեցին բառը, ստացվի որ ամբողջ այդ փաստարկը, որ Պողոս առաքյալը բերում է 5-րդ գլխում, փլուզվում է։ Ведь мы оправдываемся не своей личной праведностью, а праведностью Христа. Որովհետև չէ որ մենք արդարանում ենք ոչ թե մեր սեփական արդարությամբ, այլ Հիսուս Քրիստոսի արդարությամբ։ Поэтому как праведность Христа вменяется или засчитывается нам без наших дел, Դրա համար ինչպես Քրիստոսի արդարությունն է անկախ մեր գործերից մեզ վերագրվում, так и вина Адама вменяется нам без нашего личного участия. այդպես էլ Ադամի մեղքն է մեզ վերագրվում առանց մեր անձնական մասնակցության։ И аргумент против этого взгляда, некоторые говорят, что кажется несправедливым, что Бог засчитывает вину человеку, который лично не совершал этого действия. Եվ հակափաստարկներ բերում են շատ հաճախ ասելով դրանցից մեկը հետևյալ կերպ է հնչում, որ արդար չի լինի, որ Աստված վերագրի մեկին մեղք, որը նա չի արել կամ այդ գործողության ժամանակ նա այդտեղ չի եղել։ Но это возражение Пелагия и Դա Պելագիոսի հենց Армения. հակադրություններ կա ու Արմինիոսի հակադրություն это հակափաստարկներ կներեք։ Но это товарищи, с которыми, наверное, вы не хотите сильно ассоциироваться. Եվ դրանք այն մարդիկ են ում հետ դուք չեք ուզում այդպես լուրջ ասոցիացիաներ ունենաք, հա, կապ ունենաք։ Кто придерживается этого взгляда? Чарльз Ходж, Ով է այս տեսակետի գրողը, Չարլզ Հոջը, Джон Пайпер, Ջոն Փայփերը, Леон Моррис, Լեոն Մորիսը, Дуглас Му Դագլաս Մուն и Томас Шрайнер. եւ Թոմաս Շրայները։ Я Они думаю, что, я думаю, еще можно продолжить список, но я думаю, достаточно. Ես կարծում եմ, որ շատ կարելի է թվարկել այս ցանկը, Радович, բայց այսքանը հերիք է։ Да. они что говорят конкретно? Потому что там это Дуглас Му, Пайпер, там Шрайнер. Мне интересно, они что конкретно говорят? Ну, на Папер говорит, например, смерть распространилась на всех, потому что все согрешили в Адаме. Грех Адама был вменен им. Что-то не понял. То есть Пайпер говорит, это несправедливо, да? Не, Папер говорит, Атман, не, Перес. Папер не говорит, Папер придерживается вот этого федерального главенства, Ага, и он считает, что Адам был нашим представителем, ага. и грех Адама, он вменяется также нам. А все, ура. Ну, как бы так. Ա, Ну, իսկ- это первый взгляд, надо сделать перерыв, и потом Դավիթ мы Կատյան, поговорим. что-то сказать։ Ահա, Да. no не вопрос это։ Ես այդ ջան դու միշտ թարգմանի, որտեղ մեր խոսրովը մարդիկ կան, որ չեն հասկանում, էլի ռուսերեն, որ սենց զրույցները իրանց էլ հասանելի լինի։ Окей. Сейчас это кратко перевожу и потом Всё. идем в брейк. Можно? Конечно. Ուրեմն եղբոր հարցը հետեւյալն է, թե կոնկրետ ինչ են ասում այս աստվածաբանները ու մաները թվարկվեց, եւ պատասխանը հնչեց հետեւյալ կերպ, որ նրանք այս ներկայացուցչական գլխի ընկալմամբ են մոտենում այս 12-րդ համարին եւ ասում են հետեւյալը, որ Ադամի մեղքը վերագրվում է բոլոր մարդկությանը ու այն հակափաստարկը, որ բերվեց օրինակ չգիտեմ Պելագիոսի կամ Արմինիոսի կողմից, որ դա արդար չի, մի խոսքով նրանց տեսակետին դեմ փաստարկ է դա, այսինքն միտքը վերագրությունն է, ոնց որ Քրիստոսի արդարությունն է վերագրվում մեզ, այնպես էլ Ադամի մեղքն է վերագրվել մեզ։ Все, сразу перерыв. Да, сразу перерыв. А,